jsem o novou velmi kortika, tak jsem něco jsem to asi vymáhlý. Neručím na jeho vedla jsem, a na se také z procesí se zvíčaky z Honska a Turska. To je hajtná artačenka, je to ze spolentové měny, jako dírku měky, že tam jsem ten Jura Kančíra Vyčekická je do Gerthardce, je Horia Lanakov, je v Šajdov, to je Parkvedov. Jinak já nička tady mě jíma stanu za právní pokrát proces, budu to v Išfánci, na Měckancí Duní, i dníma se kámnáce, možná to se kanká v Kankovcíš, unkář Vyčanše, Gny, Cecil, Vovana, Jevajdena, Kavnace, také jaká někde co spásalo. Hande pajspisy Midios Nerekíra Rydov, tam jen pajspis asi okute stali stajt Martun, kašla co ten čemer, vrozete, hoky vora kaneli na kanára kebucen, a jenpes apelit, a jenpes katarek dvořne vecine, a jenpes arojecine asun, opisy apagujem, a jenpes drahtum. Եվ իր դեմ հալածանքները այդ մարդիկ ընդունում են շատ ավելի դրական, որովհետև դա դրակի դարպասները ավելի լայն է բացում իր համար։ Եվ այն մեթոդները, որոնք դասական քաղաքական գործչի հանդեպ կարող էր կիրառել և կարող էր աշխատել, նույն Բագրատ Սերբազյանի ընդհանրապես հայրակիրական ինքնությունը չի աշխատել։ Դրա համար այդ տեխնոլոգիաները, որով փորձեց իշխանությունը աշխատել, իրենք չաշխատեցին ավելին, խնդիրը առաջացավ այն, որ բոլոր հնարավոր հերուրանքները, չարախոսությունները, ապատրեկատությունները նույն Բագրատ Սերբազյանի հանդեպ, սկսեցին հակառակ եփիք ունենալ, բոլորս այդ պարտությունը հիշում ենք, որ Բագրատ Սերբազյանին մեղադրում են իր ողջիներին ծառայությունից խուսափելու համար և պարտությունը իրականում այդ իրավիճակը և այդ մարդիկ գտնվեցին, ուրեմն շատ լավի կարծիքի մեջ ընկան։ Անընդհատ փորձում են այո Բագրատ Սերբազյանին կապել քաղաքական գործիչների հետ, որը շատ մինիմալ էֆեկտ է տալիս, որովհետև այդ քաղաքական գործիչները ասպարեզում չեն երևում և որևէ ձևի աջակցություն չեն հայտնում և այստեղ ես խոսում եմ տեխնոլոգիապես տեխնոլոգիական մասերի, այստեղ դա չի աշխատում։ Ավելին, ինչ պրոբլեմ ունի Պաշտյանանի Բագրատ Սերբազյանի հետ, Բագրատ Սերբազյանը շատ լավ տիրապետում է այն գործիքներին, որով ժամանակին Պաշտյանն էր հաջողության հասել, և Բագրատ Սերբազյանը շատ լավ գիտի աշխատել և սոցցանցերի հետ, և շատ լավ հասկանում է ի տարբերություն բավականին շատ դասական գործիչների, ինք շատ լավ հասկանում է այն կոդերը, այսպես ասենք, այն հիմնական բառերը, որոնք պետք է շփվեն ժողովրդի հետ, որովհետև նույն եկեղեցականները իրենք իրենց առօրյայում անընդհատ շփվում են հասարակ քաղաքացիների հետ, գյուղացիների, մամուլ դասակարգի հետ, վաճառականների և այլն, և իրենք կարող են խոսել նույն լեզվով, հասկանալի լեզվով, որոնք շատ հաճախ չեն կարող խոսել քաղաքական գործիչները, դրա համար ամենացայտուն օրինակն են միած էլ բերեմ, երբ որ Պավուշի մարզպետը գնացել էր Իրանց, եթե չեմ սխալվում, և գյուղացիներին համար արդեն համոզել էր, որ պետք է բացել ճանապարհը, այն է օգտագործելով կոդային բառեր, դե ես եմ ձեր գյուղացին եմ, չարչարում եմ, տանջում եմ, համարել ասիրտս ծավալաբար, քինի ռոբերտ դուրս եկավ Բագրատ Սերբազյանը, մեկ-երկու խոսք ասեց և ամբողջ մախիտի ամբողջ չարչարանքը ջուրը գնաց, որովհետև էլի կրկին ինքը կտավ այն բառերը, որով ժողովրդը ավելի շատ հավատացել են նաև ոչ թե մասպետին։ Եվ սա էլ է խնդիր, այսինքն առաջ է եկել մի մարդ, որը կարողանում է խոսել ժողովրդի հետ ժողովրդի լեզվով։ Մենք բազմիցս խորհուրդ ենք տվել, օրինակ մեր քաղաքական գործիչներին, պատգամավորներին, փորձել ավելի հասարակ լեզվով շփվել ժողովրդի հետ, և դա անյուրի հաջողություն կլինի, որտեղ շատ բարձ հետ ուգնում ես գյուղացու հետ, չգինեմ Շոպեն գարորը կամ Գերկե գորը բան բառապաշարով ես խոսում, բարձր որ հաջողություն չես ունենա։ Եվ անդրադառնալով վերջի 2-3 օրվա ընթացքում կատարվող պրոցեսին, տեսեք, ինչ եղավ տեղ ունեցավ 2 օր առաջ Հանրապետության հրապարակում։ Հանրապետության հրապարակում Նիկոլ Փաշինյանին հայտնի ստեղծագործությունից բանկար արտահայտում կա 4-ի մետքը, 4-ի մետքը ցույց տրվեց, որ ընդեր դու լեգիտիմ չես, դու մինուցե լեգալ ես, որովհետև
քո խոսքերով, եթե հրապարակ, միանգամից ասել եմ, եթե հրապարակը լցվի, հա, ես հրաժարական կտամ, հրապարակը լցվեց, հա, եւ ինը նարցին, որ սա է իրավիճակ, այսինքն եթե դու հրապարակ ես թողել, ես հրապարակը լցվեց, այսինքն մենակ դու ես 2018 թվականից այս գործիքակազմով կարողացել ժողովրդի անունից խոսել եւ սա իրոք պրոբլեմ էր, պրոբլեմ առաջացավ իրենց համար եւ ավելին հարց են տալիս, ինչի օրինակ ես երկու օրը գործիքանությունը չի ցրում ժողովրդին եւ այլն, որովհետեւ եթե ծերելու ժամանակ հանդարտակի որ գիտակցնի որ հոգեբանական, սա շատ ավելի մեծ պրոբլեմ է առաջացնում իշխանության համար։ Ես էլ եմ ասում, մի բանը, երբ որ մարդ պայքարում է հանուն կոռուպցիայի դեմ, հանուն ինչ-որ սոցիալական իրավիճակը բարելավելու համար եւ այլն, մարդկանց հեշտ է կոտրել, կալանավորել եւ այլն, բայց եթե մարդը դուրս է գալիս հանուն հավատքի կամ հավապարակես, գաղապարապես այդ մարդկանց դեմ շատ բարդ է պայքարել եւ ոչ մեկ իշխանությունից չունի այն հաշվարկ, ինչ կլինի, եթե հանկարծակի աստղաշրջան Բաղրատ Սրբազանի կանոնների ծեծի, հա, ինչ է կատարվելու, այսինքն ինչ տրիգերը լինելու եւ ինչքան մարդ դրանից հետո դուրս կգան կամ ինչ է կատարվելու, հա, հրապարակում այդ բանը։ Դրա համար ելի եմ ասում, եւս այդ մասով բավականին բարդ իրավիճակի մեջ է հայտնվել իշխանությունը։ Ինք կարծում եմ պետք է տեսնենք իմ անձնական համոզմամբ տարբեր process-ներ են տեղի ունենում եւ ոչ միայն հրապարակում, այլ նաեւ հրապարակից դուրս։ Ինք կարծում եմ որոշակի խոսակցություններ բանակցություններ գնում են, այսինքն եւ աշխարհը քաղաքական կենտրոնների միջեւ, որովհետեւ մի փոքր նմանություն կա դիմադրության շարժման ժամանակ, երբ որ անդիմությունը ցույց տվեց, որ Նիկոլ Փաշինյանը կորցրել է փողոցը, այն ժամանակ բոլորս հիշում ենք, որ մեն արեմուտքը երկաշեց իր պահանջը, շատ արագ իջեցնել Արցախի նշաձողը, ստատուսի նշաձողը եւ դրանով ոնց որ դիմադրության շարժման տակից հանեց այն ինքը, ինչ համար դա առաջացավ, այսինքն Փաշինյանի մասին նեսողության գազն ուտեր։ Եվ հիմա փաստոցի դրքին Փաշինյանին ցուցադրվեց իր լեգիտիմության, ես արդեն կարող եմ ասել, բացակայությունը, եթե այնտեղ թուլությունը ցույց տվեց իր լեգիտիմության, հիմա բացակայությունը, որովհետև եթե Հայաստանում քաղաքական դաշտում իհայտ է եկել մարդ, որը հրապարակ է դցնում, հա, եւ դրքին հրապարակ է դցնում սիրո կամ ուրախության, հա, այսինքն Նիկոլ Փաշինյանի դաշտում